իրան կյանքիցս ավել էի սիրում։ Զգում էի, որ ինքը ինձ խաբում է, բայց հավատում էի։ Ես գրեցի, որ երեխերի անիմացիայում շատ ծանր է, նենց արեց, որ ես էլ չկարողանամ այդ հով իրան գրեմ։ Ասացին, որ ինքը նեղ ամուսնացել է ու երեխա ունի։ Աղջկաս, որ ասում եմ գնում ենք Երևան, ինքը այդ Երևանը ասոցացվում է հիվանդանոցի հետ, ասում է պետք է էլի պարկեմ։ Տեր հայր մոտեցավ ինձ, ասաց, ինչ խնդիր ունեմ, եկավ ու երեխայի համար տակը հագուստ բան, տենց բաներ էր բերեմ։ Գերեզմանատան տմբորը այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ, բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոն։